քրիստոնոյ նոր ուժ է, որը դուրս է նախկինի ու ներկայի կեղծ բանավեճից։ Ոտներս բարի։ Ամենամաքուր, ամենապարզ քաղաքական անցածուղի ունեցած քաղաքական թիմը, դա Մայր Հայաստանն է։ Նիկոլ Փաշինյանը ուղղակի ադրբեջանական գործիք է, որի միջոցով ուզում են հայերի դավանափոխ անել, ուզում են պառակտել մեզ։ Եկեք, համեցեք, Աստված օրհնի ձեր օջախը։ Մեր գրաթերթի համար 4-ն է, մենք ձեզ կոչ ենք անում անպայման մասնակցեք ընտրություններին, ծանոթացեք ծրագրերին։ Այս ընտրությունները քաղաքական, համայնքային և նաև արժեհամակարգային նշանակություն ունեն։ Մայր Հայաստանը քաղաքացիական պայմանագիր կոչվածի թիվ 1 ընդդիմախոսն է։ Ի դեմս Մայր Հայաստանին դուք ունեք հրաշալի փայլուն այլընտրանք։ Ձեզ բարի գալուստ ոտներ ենք բերում։ Նիկոլ Փաշինյանը Փաշազադեի հրահանգով հարձակվել է հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ։ Տա Աստված ընտրվեք ու լավ արդյունքը տեսնենք։ Ոտները ձերով լինի, Իրենց կուսակցի կոռուպցիոն սկանդալները կոծկելու համար առաջ են քաշել մեկ ուրիշ Նիկոլահաճո անդեմ կերպարի։ 1, 2, 3, 4, մենք ընտրում ենք համար 4։ Մայր Հայաստան կուսակցություն։ Գրիշա Հարությունյան, Դավիթ Կարապետյան, Հռիփսիմե Մկրտչյան։ Քվեաթերթիկ համար 4։ Միացիր, որ փոխենք։